Հա։ Այդ մեջը ինչ կա տալիս։ It's a receipt, honey. Receipt. It's a booklet. Explain. Oh, a free gift. Cream. I don't know what kind of cream that is. Hydra Glow. Hydra Glow. Moisturizer. I gotta be careful with their Hydra Glow, their creams and stuff, because they turn you white, you know? Yeah. They want to be white as well. Ինչ ա մեջը, տեսնենք տալիս։ What is that? Այս մազերը You missed the աճեցնելու most բանը։ important part. Չես որ ուզում ա գցի մազերին, գլխին, մազերը աճեն։ The plaster on it. Հա։ Մի հատ հələ տուփը տեսնեմ, բալ, հələ ինչ ձևի ա, ինչ ա վրան գրած։ Advanced Hair Growth Serum։ Are you opening the plaster? Ապրիմ րոպե։ Բացի, բացում անի, որ գնա դպրոց։ Teamwork, teamwork. Makes the dream work. Հա, փչովի ա։ You have to do a պս պս։ Okay. Boop, boop. That's good. Let me read the instructions first. Oh, you're all hairy now. Oh my I want God. to make a beard. Վայ։ Ոյ ուտեմ քեզ, You're ասում like ասում եմ, Gonna have a պեխ էլ beard like ունենամ։ Daddy. Գնացինք, ուշացանք։ Այս շունը լացում է, այ ժողովուրդ։ Մեր տղան ախրանան բան է անում, այստեղ այրացակերը, ասում է կարող է բան ա եղել։ Ինչ ա եղել, ինչ ա եղել, ձագերիդ հոտ բան չի եղել։ Ասում է կարող է օդն ա եկել, ասում է օգնություն ա խնդրում։ Սպասի, տենանք, տենանք հեսա ինչ ա եղել, հա, սպասի։ Ստեղ են։ Just put down, ma'am. Can you see? This one. Have you seen? Yeah, yeah. It's okay, but he crying. She crying. Why? I don't know. Ինչ ես տեսել այս շունիկ, ինչ ես տեսել, որ սենց։ Stop, stop, silent. Վախեցած է ինչ-որ մի բանից։ There is nothing, nothing, գնա։ Maybe there was. Գնա, գնա ձագուկիդ մոտ։ Maybe there was a snake. What? Oh my God. He's coming back again. Very He's not. Scared. He's scared about. Maybe it is. Is it possible it is under the ground? Yes. The snake still, because he can smell, huh? Yes, ma'am. So Հնարավոր է որ օձ կա։ Saying Այն maybe. կողմը թաքնված, վախենում է գնա առաջ։ Սենց դրսում կանչում է, այս խեղճ տղեն էլ սաղ այս բաները բացում է։ Էս ինչ է։ But I would be scared myself if there is a snake will jump out. Oh my God. Be careful, huh? It is really possible that there is a snake. Ստողը համար էլ է վտանգավոր, որովհետև եթե օձ լինի, կհարձակվի։ Ուշ։ Oh, nothing. Բլոճ։ Ուշ։ Զգուշ եմ, սաղ եկավ այսքան։ Ուր գնաց։ It's okay. Գնաց այն կողմ։ Այն կողմն էլ կա։ Էսենց խողովակներ են էլի։ Օձերի համար լավ թաքստոց ա։ Շներն էլ միշտ որ ձագ են ունենում, սենց տեղեր են պահում իրանց ձագերին, որ բան լինի, բայց արդեն ես վախեցա։ Բայց կարող է անցել ա ուղղակի օձը, ինքը վախեցել ա։ Ստեղից էլ սենց մի հատ մուտքը եկավ։ Ինչ ա, ինչ ա։ Եկավ։ Հա, որտեղ ես տեսել, ինչ ես տեսել։ Շների լեզունով է հասկանում ժողովուրդ, ինչ է ուզում մեզ ասել այս շունիկը, ինչով օգնենք իրան։ Համոզում է, ասում է գնա ներս, գնա ներս, էլ բան չկա, էլ չի գնում ներս։ Կամերայով մոտիկացրի, նկարեցի բոլոր անկյուններից, ոչ մի բան չկա, բայց կամ ուղղակի դե մտածում եմ հոտառությունով կարող է զգում է ինչ որ մի բան։ Ստեղ սիբիլը լցրած է։ Ես դուրս եմ եկել, որ խանութ գնամ, ճիշտն ասած։ Տեսնենք գնա հիմա։ Ասում եմ գնա, գնա, գնա ներս։ Don't worry. Oh my God. Go. Hut. Go. Nothing happened. Okay? Go. Let's check you. Okay, go. Don't worry, my boy. Go. Go. Sit. Ես այստեղ հատեղ, բայց վախենում եմ, որովհետև ասում եմ, բա որ օձ լինի իսկականից այնտեղ։ Go. Go. Sit. Go. Չի գնում։ Go. Don't scared. Don't scared. Go. Ու սենց հարձակվի քո վրա։ Go, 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 go. Go, go. Oh my God. Nothing happened, huh? Այդ փեդով ստուգում ա, տեսնի այնտեղ համ բան չկա, իրան ցույց տա, էլի շանը ցույց տա, որ տես ոչ մի բան չկա։ Go. Հողի հատվածին ա, ոնց որ շշակ։ Go. Չէ, չի գնում։ Տենց էլ ներս չգնաց, երևի ներսում ինչ որ կարող ա օձը անցել, վախենում ա, բայց քոթոթը նորմալ էր, ոնց որ շարժվում էր, ինչ որ ոչ մի աննորմալ բան չենք տեսել, որ նորմալ չլինի։ Ես էլ կամերայով տեսակ մոտիկացրի, նկարեցի, բան սենց, բայց հիմա իմ աչքն ա վախեցած, կողքերս եմ նայում, մտածեցի սենց փողոցով կգնամ։ Գնանք խանութ, գանք միասին, հետո կհարցնեմ, տեսնեմ գնաց վերջապես մեր շունիկը իջավ իրա ձագուկի մոտ, թե չէ։ Մի անգամ գնա, այ ձեռքս բռնի ստեղ, ձեռքս բռնի, մի անգամ խանութ գնացել եկել եմ, մեր առևտուրը բերել են, բայց սենց Ալեքսը զամոկ էր ուզում։ Գունավոր զամոկ ա ուզում, այնտեղ տարբեր զամոկներ կային, փոքր զամոկ ուզում ա գցի իրա պայուսակին։ Some more, Daddy, for this. Անպայման կհասեմ, գաղտնիք չեմ պահի։ Գալուց էլ ինչ որ մեկը իրա սթիքեր ուներ կպցրած իրա բաջին, այդ սթիքերը վերցրել է, ինչ որ գցել ա պատահանից։ Խոստացա, որ իրա համար մի հատ էլ սթիքեր կառնեմ դրա համար։ Էս ինչ սիրուն են անում ստեղ, էս ինչ ա լինելու, տեսնես։ Կարող է էլի ծառերի այգի, ինչ որ ծառ են տնկում, էս ինչ սիրուն են անում։ Չգիտեմ ինչ են սարքում, բայց սիրուն են անում։ Մի խոսքով, Ջեսը ուշ ա գալու, երկրորդ հերթ ա, կհասցնենք, արագ գնանք, էդ ինչ որ ուզում ա առնենք ու հետ գանք։ Որ զամոկներ։ I need this zip because my bag have this big zips. Չէ, էդի չի մտնի, էդի շատ մեծ է։ 2 by 2, so I need two locks because four pockets. -2 2։ Okay, երկու հատ վերցրու փոքրներից, երկու հատ փոքր, այ դրանցից, հա։ Չէ, էդի չէ, այ սրանք են հարմար։ Ան, սենց վերցրու երկու հատ։ Всё։ Գնացի, այդ sticker-ը էլ վերցրու գնանք։ I cannot get any colorful eraser in my school. Չի կարելի։ Ե՞րբ են ասել այսօր։ Ահա։ All that time. Okay, դե որ չի կարելի, չի կարելի, sticker-ը էլ արի վերցրու գնանք։ Գնանք որ հասցնենք։ No sticker. Արի դե, արի։ Всё, ուրիշ էլ բան չկա, որ ուզում ես։ One more. What is this? Ռետինա։ Okay. Մատիտ ունես։ Oh my Դե God. որ ունեմ։ Էդ ես ուզում։ No. Դե ընտրի շուշուտ, այս կողմն է, հեսա sticker-ները։ Ընտրի գնանք։ This side? Հա։ Looking for one more. I'll ask him white color chart paper. Մնացածը ուրիշ տեղից կառնենք, իրանք չունեն։ They have it. Արի գնանք ice cream էլ առնենք գնացինք։ Չունեն, այ բալա ջան, նայ, նայ մեզ։ I love. Ես քեզ իմ հետ կտանեմ, գիտես այն մեծ խանութը, որտեղ որ ես եմ գնում, երևի իրանք կտեղից են առել այդ քո ուզած ռետինն էլ։ The one. This. Իրար հետ մյուս շաբաթ օրը իրար հետ կգնանք այն մեծ խանութը, որ ես գնացել եմ։ Համ այդ պապկայից կունենան իրանք, թղթի։ This one I want. Հա, համ էլ այդ դրանից։ Դե էդի արդեն իսկ կոտրած է։ Տեսնում ես, բալա, էդի կոտրած է արդեն։ Տենում ես։ Yes. Դե էդի տենց պիտի լինի։ Կարող է տենց պիտի լինի, որ գրես վրան։ Թե կոտրած է։ Maybe we have to do like that. Oh yeah. We have to hide it. And Ինձ թվում է այդ հարմար չի լինի, դպրոցը չեն տանի։ Այս շաբաթ օրը կգնանք այն մյուս խանութը, Ալեքս, ես ու դու։ Այդտեղից կընտրես դու քո ուզած ռետինը։ My most best one that I want. Էդի պլաստիկա, սաղ կոտրվելու է։ This one. Էդի պլաստիկա, սաղ։ I need this one for the scissor to hide. Բա որ մի բան չի կարելի, հնա չի կարելի, ինչ scissor ես տանում, մի հատ էլ hide անես։ Some բանի hide one scissor. Բայց էդի եթե hide են անում, էդի չի կարելի, անտեղդի։ Եթե անտեղդի է, անտեղդի է։ No, completely see through. You can see through it. Հա, Yes. գնացինք, կգնանք ուրիշ տեղից, այ Maybe բալա they արի։ have it. Maybe they don't. Համ էլ teacher-ը այդքան անխելք չի, ինքը տեսնում է, որ դա երկու տեղանի է, ինքը եթե ման գալու լինի, կգա կբացի, տակն էլ կնայի։ Քեզ թվում է teacher-ները խելք չունեն։ Somebody hide it for real. Ես քեզ ասում եմ, ինչքան էլ որ թաքցնի, հետո կգտնեն։ Խանութից ընտրեցինք ես մյուս ճանապարհը հետ գալու համար, բայց հուսամ, որ Ջեսը գա չի մնա դուրսում, որովհետև այս ժամին այն վատ ժամն է, որ բոլորը իրանց գործը վերջացնում են, այն ավտոբուսները կանգնած են, այն բանը, հագուստի բան կա, չէ, ֆաբրիկա կա այդտեղ։ Մարդիկ, որ վերջացնում են աշխատանքային, ավտոբուսները սպասում են, մի խոսքով, ահա որ է, սենց մի քիչ երկար է, բայց ապահով է մեր համար էլի։ Best thing I can do. Հա, հիմա ձեռքը զբաղված է, բալես, չեմ կարա քեզ օգնեմ, արի իջի, մենք շաբաթ կամ կիրակի կարաս գաս ստեղ խաղաս, եթե ուզում ես։ Then we go here. Daddy, come on. Here. Հա։ Do like that. Բալ չեմ կարա, ձեռքերը զբաղված են, արևս։ Դու եթե ինչ-որ մի բան անում ես, մենակդ պետք է անես։ Ոյ, զգուշ մենակ չընկնես, այ։ Լավ, արի գնանք մառոժնի ենք վերցրել, կհալի, բալես։ Սարսարակը կհալվի, Ալեքս ջան։ Է, Ալեքսս։ Hello։ Արի չի գնանք շուտ տուն։ Ճաշ էլ չեմ սարքել, ճաշը դեռ։ չեմ անցցրել։ Արի բալես, ճաշ էլ չեմ սարքել դեռ, բալես։ Կյանք, ճաշը չեմ սարքել, արևս արի, արի շուշուտ գնանք, չնայած հեշտ բան եմ սարքելու, բայց դե արի շուշուտ գնանք, որ ճաշն էլ հասցնեմ սարքեմ։ Հա, տենց եղավ ու դու ընկար, հա, ու բոբո ունեցար։ Դե արի, արի, արի։ Ճանապարհին մի կնոջ հանդիպեցի ու զարմացած ոտքերին էի նայում, տեսեք, թե ինչքան խորը ճաքեր ունի, ինձ թվում է սա, չգիտեմ, շատ պետք է ցավ է, շատ ուժեղ ցավեր պետք է ունենա, ես այդպես էի պատկերացնում, բայց ամեն դեպքում շատերին կհանդիպեք այստեղ, որ սենց ոտքերը սենց խորը ճաքած են։ Նաև մի բան էի մտածում, արդյոք սա ինչ որ ոնց որ այրվածքը ոնց է, չէ՞ լինում, առաջին, երկրորդ, երրորդ կարգի այրվածք է, չէ՞ լինում, ենթադրում եմ, որ սա էլ ինչ որ բժշկական միջամտություն է երևի հարկավոր արդեն, և արդյոք հնարավոր կլինի բուժել, ինչքան երկար ժամանակ երևի թե հարկավոր կլինի բուժելու համար։ Այս ինչ պարադնի դրոշակներ են կապել։ Նշել են ստեղ երեկ տոնը, Ալեքս։ Yesterday is Republic Day. Republic Day. Հա։ Republic Day. Հենա գեներալս նիզակը բան առել է, գնացել է, ասում է, դադենկա, եկավ արագ-արագ հացը կերավ, նիզակը վերցրեց, հագնվել է, ասում է, գնամ նիզակովս խաղամ, մինչև դադին գա։ Դե ես էլ մնացել եմ ստեղ, մինչև դադին գա, էս ինչ թել է, սենց։ Կարող է սարդի թել է, չգիտեմ, ձեզ երևում է թե չէ, սենց թել է մի հատ գնում, և եթե հավանաբար ձեզ չի երևա։ Ինչևէ, ընկերներ ջան, շեֆս ընդեղ է, ես էստեղ սպասում եմ, մինչև խաղը վերջացնի գա, բայց շատ երջանիկ էր իրա նիզակով։ Ինձ թվում է դպրոցում խոսում են երեխաները, թե ով ինչ խաղալիք ունի, ինչքան խաղալիք ունի, ինքը մի տեսակ իրան անտեսված է զգում, որ ինքը խաղալիք չունի այստեղ։ Բելգիայում են իր ասա խաղալիքները, այս մի քանի օր է էդ է ասում, ասում է, գնամ, չգիտեմ, Պողոսի տունը խաղամ, Պետրոսի տունը խաղամ, ինքը ասաց, որ ինքը շատ խաղալիքներ ունի, ինքը մի տուն խաղալիք ունի, տենց դրա համար երևի թե չէ, այս բացի այս մի երկու շաբաթը չեմ նկատել էլի, որ խանդն եմ թում ինչ որ խաղալիք որ ուզում է, ասում եմ չէ, ասում էր, այն տղուն ա պրիցելի տակ պահում։ Տենց բան էր անում, ասում էր դե լավ, բայց հիմա կոնկրետ շատ-շատ ա, ինչ որ մի բան ընտրում ա ու շատ-շատ ուզում ա, դե որ ուզում ա թող խաղա էլի։ Տենց ընկեր։ Գնումներն էլ սրանք են, հետևի ֆոնին ձայնը որ լսում եք, այդ թշոցը, դա ճաշ եմ պատրաստում, գիտեք, պլիտայից ա ստեղի։ Վերցրել եմ ալյուր սովորական, պապայա, ծաղկակաղամբը լավն էր, ծաղկակաղամբ իր համար, այս երկրորդ պարտիայից ա, այս դնենք ստեղ, առաջի պարտիան ես եմ գնացել, այս սենց կոնֆետներ իրա սիրելի, վարունգ, պղպեղ, այս էլ ա երկրորդ պարտիա եղած չեղածը, երկու անգամ մարդ խանութ գնա։ Այստեղ չորացրած կանաչի բազիլիկներ վերջացել, այստեղ lemon grass, ուրեմն այս lemon grass-ի հետ կապված ես որտեղ տեսնում եմ, այդ կնոջն եմ հիշում։ Էմիրություններում Ջեսի ուսանողը, բան էր, հրավիրեց իրենց տուն։ Գնացինք և կինը ռուսախոս էր, հիմա չեմ հիշում, արդեն քանի տարի անցել է։ Գիտեք արաբների կուլտուրան, չէ, որ կինը անձնագիր չի ունենում ամուսնանալուց հետո, նամանավանդ ինքը շատ շուտ էր ամուսնացել, Ղազախստանից էր, թե որտեղից էր, ինչ որ մի տեղից էր, թե ինչ որ մի տեղից էր, ես հիմա չեմ հիշում որտեղից էր կոնկրետ, բայց ինքը ռուսերեն խոսում էր հիանալի, մենք իրար հետ ռուսերեն էինք շփվում։ Այս կինը ուներ 17 տարեկան, երկու տղա ուներ, մեկը բանակ էր, թե երկուսն էլ բանակ էին, թե մի տղա ուներ, կարող է մի տղա ուներ, չեմ հիշում, հիմա դա էլ չեմ հիշում, բայց մի տղան հաստատ բանակում էր, ու ինքը անհամբեր սպասում էր, որ տղան վերադառնա, ու տղան իրան, ինքը իրա ծնողներին չէր տեսել ամուսնանալուց հետո։ Այդ աղջիկը շատ դեպրեսիայուն վիճակում էր, ահավոր։ Միակ բանը, որ ինձանից խնդրեց, դա վալերանկան էր, ասեց, Եթե կարենաս իմ համար վալիրան կա, այստեղ չկա, վալիրանայի կաթիլները։ Ես քեզանից շատ-շատ գոհ շնորհակալ կլինեմ։ Ես իրեն խոստացա, որ գնամ Հայաստան, իր համար անպայման վալիրանայի կամ կաթիլներ կտանեմ ու տարա, հեսա էդ էլ կպատմեմ։ Ինչևէ, ու այդ աղջիկը ինձ հյուրասիրեց lemon grass-ի թեյ։ Lemon grass ինքը հենց իր բակում աճեցնում էր, ինքը տնից դուրս գալու իրավունք չուներ, բան չուներ, չգիտեմ, կին ամուսինը երևի թե ուրիշ ընտանիքներ էլ ուներ, իրանց մոտ ընդունված է 5, մինչև 5 կին կարող են ունենալ, մի խոսքով մարզիկ էլ էր, համ էլ շատ ճանաչված մարզիկ էր, բայց նաև բան տղամարդ էր երևում էլի, որ դուրս գնացող տղամարդ էր էլի ավելի շատ։ Մի խոսքով, ընկերներ ջան, ես հետո ահագին ժամանակ հետո գնացի Հայաստան, այդ Վալիրանան տարա ու իր համարով, ամուսնու համարով կապվում էինք, զանգում էինք, չէին պատասխանում, ոչ ոք չէր պատասխանում։ Իրա միակ հույսը ու հավատը այն էր, որ տղան բանակից վերադառնար, խոսք էր տվել, որ ինչ որ մի ձև կգտներ, որ ինքը գնա գոնե ծնողներին տեսներ։ Տնից էլ ինքը դուրս գալու իրավունք չուներ, տունն էր, ախրանայով բան էր, այդ ինչ էր անունը, իրա տրենաժորի զալը էր, որտեղ որ ինքը տրենաժոր էր անում, դուխիների մեծ կոլեկցիա ուներ, այդ կոլեկցիայից ինձ դուխիներ նվիր, ինձ ու ամուսնուս ոնց որ դուխի նվիրեցին, ինքը ուներ թե ընդհանուր էր ոնց որ թե մի խոսքով։ Ու այս lemon grass-ը ես ամեն անգամ, շատ-շատ համեղ էր այդ թեյը, որ ինքը պատրաստեց, ասեց ես ինքս ցանում եմ ոնց որ այդ իրանց փոքրիկ այգում ու թեյ եմ պատրաստում, ինձ էլ ու այդպես մնաց։ Այս lemon grass-ը օգտագործում են նաև չինական խոհանոցում շատ, tom yum հիմնականում ճաշատեսակի մեջ են պատրաստում, էլի շատ բաներ։ Ես վերցրել եմ, տեսնեմ արդյոք կկարողանամ թեյը ստանամ, թեյ կպատրաստեմ այսօր, ուղղակի մի հատը կդնեմ մեջը, որովհետև այն թարմ էր, այն որը որ ինքը հյուրասիրեց, դա թարմ էր, բայց սենց երբեք չորացած ու իմ աչքով չի էլ ընկել այդպես որ գնեմ, դրա համար այդպես կփորձեմ։ Միշտ այս lemon grass-ը կապված է այդ աղջկա հետ ու իրա ոնց որ այդ տխուր նոտաների հետ, այնքան եմ ցավում, որ ես իրեն չկարողացա գտնեմ հետագայում, ոչ իրեն, ոչ ամուսնուն կարողացանք գտնենք, զանգում էինք, ես տան տեղը մենք չէինք հիշում, որովհետև հենց ինքն էր, ամուսինն էր մեզ տարել, տենց հասցե չունեինք, եկել էր մեզ հյուրանոցից վերցրել էր իր մեքենայով, գնացել էինք տունը, չեմ իմանում էլի ճանապարհը որ ասեմ, ու հենց մեր քաղաքում չէր, կողքի այդ ոնց որ կպած գյուղաքաղաքներում էր։ Մի խոսքով, ընկերներ, սա այդպես ինձ հուշերով տարավ հեռուներ այդ աղջկա մոտ։ Այստեղ շաքարավազ, սոխ, սմբուկ, լոբի եմ վերցրել, տեսնեմ կուտեն չեն ուտի, պետքա որ ուտեն։ Շատ համեղ է ստացվում, բայց շատ չեն սիրում, բայց երբ որ սխտոր մածունով եմ հյուրասիրում, Ալեքսը այդ ժամանակ ուտում է, Ջեսը ուտում է, սիրի չսիրի ուտում է։ Մազի ներկ և super glue, որովհետև երեկ խաղալիք էր գնել Ալեքսը, հետի տեղում կոտրվեց, այն ձուկ բռնելու այն բանը։ Դրա համար Ջեսը ասեց մի հատ super glue վերցրու, մեկ է մի հատ էլ խաղալիք ունի, դա էլ ա կոտրվել, super glue, սոսինձ։ Մազի ներկ ասեցի և խուրմա, խուրման իրանական ա ի դեպ, Իրանից ա ներմուծված, Պարսկաստանից, կփորձենք, կտեսնենք, դեռ չեմ լվացել, թե չէ կբացեի, ինձ էլ ա շատ հետաքրքիր, տեսնեմ ինչ ա, հա, մեկ էլ լոլիկ, էս ինչ ա, ստեղ էլ մի բան կա, մի քանի հատ կարտոֆիլ եմ ընտրել, բան ա, լավը չէր կարտոֆիլը, մի քանի հատ ա դրա համար մեջը։ Եվ Ալեքսանդրի հետ գնացինք, իր համար այդ նիզակը գնեց, դուք երևի թե չեք տեսել, ներքևում որ խաղում ա, սենց մի հատ գրչատուփ, չնայած իրան երևի ավելի մեծն էր պետք, մեծը չուներ, բայց որ թեթև ա, թեթևության համար, մի հատ էլ ա պետք, գրիչները շատ են, որ դնես, էլ տանը ցրված չլինի։ Մի հատ գրիչ ա իրա համար ընտրել սենց, պաղպաղակի տարբերակով, երկու հատ զամոկ ա ընտրել, որ իրա պայուսակին գցի, այդ բաները, բանալիներից մեկը իմ մոտ եմ վերցնելու, մեկը կտամ իրան, որովհետև տեղում կկորցնի հակառակ դեպքում։ Ինչ ա ընտրել իր համար։ Ընտրել ա սենց տպեր, մեկը կենդանիներ, մյուսը սենց խառը մառը ինչ-որ բաներ։ Հա, մի հատ էլ մատիտ սենց։ Էլի ինչ-որ, ինչ է։ Հա, սենց մատիտներ են։ Այ, սրանք ոնց չեմ սիրում, կոտրում ա տեղում։ Այն բաներն են, վաքս են ասում, ինչ են ասում։ Կոտրում ա տեղում։ Դե լավ դե։ Եվ ռետին, այս ռետինը հետաքրքիր ա, ջնջում ա, լույս է և այս Faber-Castell-ը լավագույն մատիտների, գրիչների ֆիրման ա երևի թե գիտեք աշխարհում համարվում։ Այստեղ շատ ունեն, երևի թե այստեղ բան ա, մասնաճյուղ ունեն, Էմիրություններում մեկ էլ շատ կար։ Դե Էմիրությունն էլ և իստեղից են արտահանում այնտեղ, գիտեք, Հնդկաստանը ամենամեծ բանն ա, արտահանում ա Էմիրություններ, Աբու Դաբի և Դուբայ և մնացած տեղերը, այսքան ընկերներ իմ, ընդհանուր էս բոլոր իրար հետ երևի 1385 առաջին անգամ եմ վճարել, 800 քանիս էլ երկրորդ անգամ և իմ 2200 դրամ կլորացրած բոլորը միասին։ Հիմա տապակում եմ սմբուկը, որպեսզի ավելացնեմ մեր հավով ուտեստին։ Աղ չեմ անում, որովհետև սոյայի սոուս եմ օգտագործելու, որ շատ աղի չլինի։ Ընթրիքի համար նախ ձիթայուղի մեջ տապակել եմ սոխը, ավելացրել եմ մանր կտրատած հավի կրծքամիսը։ Հիմա ավելացնում եմ, արդեն պատրաստ է, էլի, գազար և սխտոր։ Կափարիչով նորից ծածկում եմ, որպեսզի մի լավ ոնց որ գազարը փափկի, որից հետո կշարունակենք, էլի բաներ ունենք ավելացնելու։ Հիմա ավելացնում եմ մի քիչ սև պղպեղ, շատ կծու չլինի, ավելացնում եմ տոմատի մածուկը, այս պաստայի համար սոսն ավելի ճիշտ, մի հատ լավ մեծ ճաշի կտալ, որից հետո ավելացնելու եմ սոյայի սոուս, որ ջրալի հավես, շատ ջրիկ էլ չլինի, հեսա կավելացնեմ, ցույց կտամ։ Աղ բացարձակ չեմ ավելացրել, բնականաբար, քանի որ սոյայի սոուսն եմ ավելացնելու։ Հիմա մի հատ խառնում ենք այսպիսով, տեսնում։ Մեկ կոֆեի բաժակ էլ ջուր կավելացնեմ հիմա։ Եվ վերջում կավելացնեմ նաև նախապես տապակած սմբուկը, որը նաև մանր կտրատել եմ, որպեսզի հաճելի լինի։ Պետք է եռա ու վերջս արդեն պատրաստ կլինի, մատուցելու եմ բրինձով փլավի հետ։ Ի՞նչն է Hindi song։ This one about potato. Ահա։ Ալու։ Ինչ անունը։ Ալու։ Ալու, ալուն ինչ է նշանակում։ Potato. Potato, ահա։ Բաս երգը ո՞նց էր։ It's Hindi about potatoes. Գիտես դու այդ երգը։ Yes. Կասես մենք էլ իմանանք։ Ալու գաջալու, ալու գաջալու, and then I forget. Հա, ոչինչ, լավ։ Potatoes more. More potatoes? Ահա, thank you, my love.